2018-ին երաժշտական աշխարհը նշում է կոմպոզիտոր Քրիշտոֆ Պենդերեցկու մեր ժամանակի նշանավոր երաժշտի 85-ամյակը եւ նրան նվիրված հոբելյանական միջոցառումների սկիզբը դրվել է Հայաստանում։ Հոբելյանական փառատոնի բացման համերգին առաջին անգամ Հայաստանում կատարվեցին Պենդերեցկու ջութակի երկրորդ կոնցերտը եւ 5-րդ սիմֆոնիան։ Մետամորֆոզներ կոչվող ջութակի կոնցերտը կոմպոզիտորի համեմատաբար ուշ շրջանի ստեղծագործություններից է, գրվել է 90-ականներին, իր ստացած Գրեմմիի 6 մրցանակներից 2-ի համար Պենդերեցկին պարտական է հենց այս կոնցերտին եւ դրա առաջին կատարող հռչակավոր Աննե Սոֆի Մուտերին։ Կոմպոզիտորը կոնցերտն անվանել է Մետամորֆոզներ, ավելի շատ նկատի ունենալով այն, որ ջութակի երկրորդ կոնցերտը գրելիս ամբողջությամբ փոխել է ժանրի իր ընկալումը։ Աշխարհի բեմերում այն Պենդերեցկու հաճախ կատարվող գործերից է։ Հայկական բեմում կոնցերտն առաջին անգամ հնչեց ֆիլհարմոնիկ նվագախմբի եւ մենակատար Մարթա Կովալչեկի կատարմամբ։ Ինձ դուր է գալիս ոնց է նվագում, որովհետեւ կան կատարումներ, որոնք շատ վիրտուոզ ու փայլուն են, բայց այդ համապատասխան խորությունը, որը անհրաժեշտ է այս կոնցերտում, հատկապես լիրիկական մասերում, վերջի այդ էպիլոգում, հաճախ կարծես թե մինչև վերջ չեն կայացնում, իրեն դա հաջողվել է, եւ ասում են, որ Աննե Սոֆի Մուտերը, ով որ առաջին կատարողն է եղել, նույնպես այդ կատարման օրը ինչ որ պատճառով շատ տխուր է եղել եւ նույնպես իրեն հաջողվել է, ուրեմն խոսել կարծես թե Աստծու հետ։ Ասում են, նշանավոր կոմպոզիտոր, ջութակահար, դիրիժոր Քրիշտոֆ Պենդերեցկու տաղանդի անբաժանելի հատկությունն է ժամանակների ու ոճերի երկխոսությունը։ Անցյալ դարի 60-ականներին երաժշտության հանդուգն հեղափոխական նորարար էր, կործանում էր երաժշտական ամեն կանոն, ստեղծագործում տարբեր ուղղություններում, ավանգարդ էլեկտրոնային երաժշտությունից մինչև դասական կամերային ու խոշոր ժանրեր։ Հետո նա վերադառնում է ակադեմիական ավանդույթին կամ այսպես կոչված մեծ սիմֆոնիզմին։ Առաջին իսկ սիմֆոնիայով նա կարծես եզրափակում է ավանգարդ կոմպոզիտորի ուղին։ Պենդերեցկին գրել է 8 սիմֆոնիա, 3 սիմֆոնիետ, բազմաթիվ վոկալ սիմֆոնիկ, կամերային, նվագախմբային ու երգչախմբային երկեր, օպերաներ։ Մասնագետներն ասում են, 20-րդ դարի երկրորդ կեսի երաժշտական մշակույթը անհնար է պատկերացնել առանց Պենդերեցկու։ Միշտ մտածում եմ, որ այսօր շատ դժվար է երաժշտություն գրել, նույնիսկ չեմ հավատում, որ Մոցարտի պես մեկը ծնվի, նորից շատ լավ երաժշտություն կգրի, որտեղ այդ 8 կամ 12 նոտաների հետ կարծես թե արդեն ամեն ինչ արված է, ինչ որ հնարավոր է, բայց այստեղ կա արիուտես, որ Պենդերեցկու նման մեկը, որը որ մի կողմից շատ յուրովի, մյուս կողմից կարծես նոր, բայց երաժշտության վրա խաչ չկաշելով, ինչ որ մենք այսօր հաճախ լսում ենք, ամեն տեսակ ձայներ, որը որ կոչվում է ժամանակակից երաժշտություն, այստեղ իհարկե մենք ունենք մի հսկայական կոմպոզիտոր, հավասար անցյալի ամենամեծերին։ Ասում են, 5-րդ սիմֆոնիան կարծես կոմպոզիտորի ավանգարդ ու ակադեմիական շրջանների միջակայքը լինի։ Այն ավարտվել է 1992-ին, գրվել է Հարավային Կորեայի կառավարության պատվերով, թերակղզու ճապոնական լծից ազատագրվելու 50-ամյակի առիթով։ Առաջին անգամ կատարվել է Սեուլում, նշանավոր դիրիժոր Լորին Մաազելի ղեկավարությամբ։ Քրիշտոֆ Պենդերեցկուն հաճախ անվանում են կենդանի լեգենդ, արևմտաեվրոպական սիմֆոնիզմի վերջին մոհիկան։ Մի հարցազրույցում երաժիշտն ասել է, իր ստեղծագործության վրա ամենից շատ ազդել են Բախն ու Կոմիտասը։ Պենդերեցկին նաև հայկական արմատներ ունի։ Слушали сегодня исполнение репетицию скрипичного концерта, мой муж был очень доволен. Մենք այսօր լսեցինք կոնցերտը եւ ամուսինս շատ գոհ մնաց։ Մենակատարը լեհ ջութակահար Մարթա Կովալչեկն է, նա ավարտել է երաժշտական Ռոյալ Ակադեմիան Լոնդոնում։ Հիմա նա կոնցերտ մայստեր է Բազելում։ Շատ ենք հավանում հայկական նվագախմբերը։ Մենք այստեղ ենք գալիս արդեն 10 տարի։ Առաջիկայում
հայ երաժիշտների հետ կլինեն համագործակցություններ։ Մաեստրո Թոփչյանը կգալե Հաստան։ Նա ամուսնուս փառատոնի հրավիրյալ դիրիժորներից է։ Կլինեն նաև Սերգեյ Սմբատյանը և Հովեր Խումբը։ Նրանք ակապելա կերգեն ամուսնուս երգերը։ Ի դեպ, շատ կլինի նաև հայ երաժշտություն։ Փառատոնային 4 համերգների ընթացքում կներկայացվեն Պենդերեցկու սիմֆոնիկ և կամերային ստեղծագործությունները։ Ընդ որում դրանցից շատերը Հայաստանում կկատարվեն առաջին անգամ։ Փառատոնը կմեկտեղի հայկական առաջատար կոլեկտիվներին և արտասահմանցի հայտնի կատարողներին։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Զայնագիր։